Փաստ է նաև, որ երիտասարդական հիմնադրամի կրթաթոշակներով օգտված ուսանողները հետագայում հանրապետական են դառնում, այսինքն սա նշանակում է հիմնադրամը պետական բյուջեն օգտագործվում է։ Դուք եթե հենց հիմա մեկ փաստ ասեք, ես շատ շնորհակալ կլինեմ։ Մեկ օրինակ ընդամենը։ Չի կարող նման բան լինել։ Մենք չենք ընտրում մեր ցանկությամբ, ընտրվում են իրենք իրենց փաստաթղթերով։ Մենք չենք կարող ասել ով է գերազանց, ով սոցիալապես անապահով։ Իրենք են այդ փաստաթղթերը ներկայացնում եւ բացառ հետոյի մասին որևէ կապ իրենք մեր հետ չեն ունենում։ Այսինքն որևէ կապ ուղղակի չկա դրա հետ կապված։ Իրենք ստանում եւ գնում են։ Դուք ուզում եմ դուք հետեւողական, ուզում եմ դուք հետեւողական լինեք ու մեզ օրինակներ ցույց տաք։ Դուք հանրապետական կուսակցության հետ առնչություն ունեք։ Երիտասարդական թևից եմ հանրապետական կուսակցության։ Կարծում եք այդ հանգամանքը օգնել է, որպեսզի դուք այսօր հաղթեք այս մրցույթում։ Ճիշտն ասած, մինչև մրցույթը հաղթելը ես հանրապետական կուսակցության հետ կապ չունեի։ Այս վերջերս եմ գրանցվել հանրապետական կուսակցությունում որպես երիտասարդական թևի երիտասարդ։ Այսինքն այդ մրցույթի արդյունքում եք դուք դարձել հանրապետական, առնչվել հանրապետական հետ, այդպես կարելի ասել։ Չէ, ուղղակի զուգադիպել է իմ մրցույթում հաղթելն ու իմ հանրապետականում գրանցվելը։ Ինչու մտաք հանրապետական, ինչու դարձաք կուսակցական, արդյոք դա կարծում եք ձեր կարիերային կօգնի, դրա համար եք մտել հանրապետականի շարքերը, թե փորձում եք այսպիսով կրթաթոշակի հարցը լուծել։ Չէ, առաջին հերթին մտածելով իմ կարիերայի մասին, դե քանի որ հանրապետական կուսակցությունը իշխող կուսակցությունն է, բնականաբար դեպի լայն ճանապարհներ կբացվի իմ առջև։ Այսինքն այսօր երիտասարդությունը առանց իշխող կուսակցության հնարավորություններ շատ քիչ ունի Հայաստանում դրսևորվելու։ Չէ, քիչ չունի, բայց ավելի են մեծանում հնարավորությունները։ Գալիս է երիտասարդից, երիտասարդի ներուժից։ Եթե երիտասարդը պատրաստակամ է, ապա ամեն ինչ էլ նրա բոլոր ճանապարհները նրա դիմաց բաց են։ Կոնկրետ դուք երիտ թևում հանրապետականի ինչ եք անելու, ինչով եք զբաղվում։ Ճիշտն ասած, դեռ ես չեմ էլ ստացել իմ գրքույկը, մեզ պետք ներկայացնեն գրքույկների բաժանման ընթացքում, ամեն ինչ կներկայացնեն, կհավաստիացնեն ինչ ումն է։ Ուղղակի ես ուզում եմ ազգանվեր գործ լինեմ։ Այսինքն կարծում եք հանրապետականը ազգանվեր գործ է կատարում, դուք էլ պետք է միանաք այդ գործին։ Չգիտեմ կուսակցությունը ոնց, բայց ես այդ ուղղությամբ եմ աշխատելու, որպեսզի իմ արած գործը իմ ազգին օգուտ բերի։